խոնզ մոտ է հարի։ Կութակավ խանաստի մողջ այբու գեզուլ, բոգ ունիպ գու հեջով ռակ ասլի հենքի։ Հարգաբիսա Մուհամադ բեկ։ Շամիլիցա ուրուսածուլ խուլբիրախոն, կուլուգենա ու խոնզախ սվերում կունու գինրայիդալ, գինազ արգութինսկին հենիվ է հեդիանա։ Ումեկտերիլ ան դալազուլված էրեխտերիլ մունապիկ զաբի գիրաչոն, գինազ խարգաբի ռեշտ անա։ Նաիբ զաբազի բոտլումբուկ անա, շարավ դավլագի բոսոն, հեստա դանդիրաղիչ ուգո ադրուսինի։ Իմամաս հեզուլ հալբի խիզ ադին հիկ անա, արգութ հեմերավ ասկարգուն խարգաբի ռեշտ ունուգո, ծաղսի հիրավ ու ամակրույավ չի ուգո էվ, նիլի հեվ գունրաղունդայի լիկ, յագի ադրուսունդայի, նուջոր պիկրու կինա բուգիմ, յան, կինո գորուծուն չանա, ծոնա իբաս աբունա, ժիվ ադուսին իլան, իմամ դեստը ծիմբակունք աթանա, մուն չուժու ադան ադին ինկունվի խուլա, դիեբոտլուն հեջ ու հեվ էրմենիավ գի, արգոտինսկի էրմենիավ ուկանա, հեստա ծադախրու գել մունապիկ զաբիգի, նեսետատ ադրեխիզ է, հեբ ռոհոխի խեզիան դունխեզ ադրովուգո։ Նուժ բոտ լարախուրի ինի բեղուլա, դի է դահալ մյուրի զաբիգի հուլա, յան։ Հելդասը խադով շամիլիցը կիգոնա իբասուլ ասկար արգոթի սկիաստե դանդի չալդի բիտ անա։ Հենիվ կարավ ռաղդա դինազասուլ ասկարալ մյուրի զաբի նախի ազարունա։ Արգոտինսկի ասուլ ասկարդ ասել դի բախինդալ կուլգենա ուգի խունզա կալայալ դասան կատ ուղախանա, ուահելք իլգո ծադախ գինի չուտ ռեշտ անա։ Հեզուլ ծոլ թարավ ասկարալ դա ունկ ազարգո շելա ուգի կի ազարգո ռեկ արուգի ուգ անա։ Շամիլիցատ անուսիրոսու շուլահաբունա։ Իմամ ասուլ ասկարալ դա ազարալ դա շունուսկո շելա ուգի ազարալ դա իչնուսկո ռեկ արուգի ուգ անա։ Անուսիրոսուր չանգո խոյաս խալատ ռախարալ ռաղալ կանա։ Արադագի բան հուժումալ հարունիգի պաչայասուլ ասկարազդա հեբրոսու բաղխիզիկ էչո։ Մորիտ զաբազգի ուրուս ասկարալդի առադաբալի ուգ անա։ Հաղուլ հասիլ կոլիվ հեջոլի բիխիդալ ուրուս հալ խունզա կխալայալ դեր ուսսանա։ Համազան մոցտ ադեշոլի ուգ ինդալ իմամ դարգովետ ադուսսանա։ Հասլի խեկվատ իրե դաղխինա հադորխունրուկ այն ամրուգի հաբուն մորիտ զաբիգի ռոխորերի չանա։ Հեպ սապարալդա իմամասի լուխ արալգի մասլուն ազար գոչի կամունա։ Ասիր թուրիգի ռոսուն նաիբ զաբազդա հորխորի տլերալ սխալդաթազուլ խադար անտխնուսկու չի աստի բախանա։ Աֆիցեր զաբի աբունի իմամաս ժինդագո ծադախ դարգորի ռաչանա։ Խադուսիպ սոնալ իմամաս նաիբ զաբազդա ակղուլ դանդբան։ Խունզդերիլ ռոսուգի բիխի զաբուն ադամալ ծոգի բակ ալդերակ կինարուն շլի գուրի շիլան։ Խարշիսա զաղալավ աբլև ալիմ չի աս աբնա։ Ե դիրված դիցա դուդա աբոմբուկ անա խունզդերիլ ադամալ ծոգի բակ ալդերակ կինարու գեյան։ Հակիկատ դիդա ռակ ալդի կարալսա բատիա բատանա։ Մուն ալահաս հատ իշլի վիճարավ չի ուգիտլու դուդա գո շլիկ բիխ խարավ հաբե։ Ադի անավ ալահաս խուն անալ դա աբոմբուկո։ Իգոյազե ռեկել հավիզի բոտրում բուգոնի ալահաս հել ծոցած ռեկեզարիլա։ Շամիլիցե հեպսու ալ ալիմ զաբազուլ մաջլիս հալդա հորտովխունա։ Հուկմուկ կանա խունզգի նախը գոչին արիզե, հեզուլ ռոսուգի բիխիզաբիզե, իմամաս միտլունա իբասուլ ասկար բիտ անա խունդերիլ ռոսու բիխիզե։ Աբուլ բուսլիմ շեեխասուլ ձիարատ խուտ իզան գանչ իդա գամաչ թեջ ոգո խունզախգի ռոսու բիխանա, ուատ ալիասուլ ադամալգի հինդալսվելդի ռախինարունա։ Պաչայասուլ ասկարասուլ բուտրուզուլ ծոյավ գեներալ գուրկոցա խալի բուգու։ Հել կինոգո ռաղուլ բերհեն թաբի ժյուգո շամիլ իր հունար կոլը։ Հաս սաբրաղուլ թայշվեջ էվ չիասուլ վաղիզ է հետինավ հունար բուգ ինի կանի հեծ ակ աջայիվ հիավիզի կարավ ժո բուգու։ Ինձան նակ ունտ ուլարև իմամասուլ ռաղուլ բաժարիաս չանգի նուխած նիսեր գեներալ ձաբի չարակ ոտ արավ հավալդի կեզարունան։ Դիլի մալդասան ունսը կոլով է իմամա սաբուրաբ հուժումասլ հիսավ հաբիդալ հայրանսիզ բաչ ունը հիսլ խեղթի ալդագի ուաղուլոգո հուկմուխ իսիզ է իմամասուլ բաժարի ալդալ։ Շամիլի կաբաժարուլ է բուգո ասկարասուլ յախխեզի թեջ ուգո մուրադալ դիշույզի։ Մարուխ հուկ արալ նիսլեր խուլբի հեստա ռախիզիկ էսլի իլա բուգո հես մուրուզ դա ռաղ հաբիասլու ծիյալ կայիդաբի հալ իզարի։ Հեդին սիդալ նիսլեր ասկարալ խունձակ կալայսուրիկ անձ իզիկ կանը։ Հեդինա հալալ դա վաղիզի բոտ լարավ ռաղուլ կամանդիրասու խաբաժարուլարու։
рагое бугеб имама су хунаратле мустахиқ қиматлеч уго те нисера қилсин кудияб ахмақликум бугина эвуго унгу унгояв рагул гений худоб арат яге уураби ярақ хеч униги шамили цанилер аскарал биҳагошу шахри хизарурати хаддукун хисаболде босизе кола яна.